Բարիօրձեզ, գտնվում Բոլսո հայկական հայահոց շրջաններում Ֆերիկյուղի մեջ, Ֆերիկյուղի սրբոց Վարդանանց եկեղեցու շրջափակն եմ, այս պահուն ընդրություններ կգադարվին, հիշեցնեմ, որ Բոլսո համայնքը ինչպես Բոլսո տարբեր համայնքներ այսօր եւս կմասնակցին համայնքներու կամ ավելի ճիշտ Վակֆներու ընդրություններուն, հիշեցնեմ, որ կան ավելի քան 100 վակֆներ, ոչ միայն հայ առաքելական, ավետարանական կամ կաթողիկ, այլ կան հրեա, հույն եւ տարբեր համայնքներ, որոնք այս ձեւով պիտի ընդրեն տաղային նոր խորհուրդներ։ Քիչ առաջ ես շրջեցա այդ ասենք կվեա սնդուկներու վայրը կարողացա մուտք գործել, շատ ժողովրդավար, շատ հանգիստ եւ շատ համերաշխ ընդրություններ են։ Իհարկե կբադային մանր մունր այսպես լարումներ, բայց մեծ հաշվով ընդրությունները բնական հունի մեջ են, եւ հիշեցնեմ, որ մինչեւ տարեվերջ այս բոլոր համայնքները պետք է ավարտեն իրենց ընդրությունները, եւ այդպիսով գազված լան նոր տաղային խորհուրդներ, որոնք 5 տարվա համար են։ Հիշեցնեմ նաեւ վերագնդիրներում, որ 9 տարի է վեր Բոլսո մեջ ընդրություններ չէին կայանար, եւ այդ ընդրությունները պայմանավորված են նոր ընդրական օրենքովը, որ անցյալ հունիսին հրապարակվեցավ Թուրքիո Ղարաբարության վավերացումով։ Անշուշտ պիտի փորձենք հետևի զարգացումներուն։ Ես նաեւ վերագնդիրներուն առանցացած եմ գարդ զրույցը Թուրքիո խորհրդարանի նախկին հայ պատգամավոր Տիգին Սելինա Դողանին հետ։ Պիտի առաջարկեմ դիտենք այդ մեկը, եւ նաեւ որոշ կադրեր ընդրական ընդհանուր գործընթացներն։ Ձեզի համար առաջին լրատվականի եթերով Սակո Արյաններ, բարի օր գմախտեմ եւ ողջույններ բոլորին։ Նոր օրենքով մեր բոլիսը, մեր քաղաքը 3-3-ի բաժնվեցավ, 3 մեծ թավի սեմ բաժնվեցավ։ Առաջին անգամ այս ձևով ընդրություն կկատարենք։ Ուրեմն մեր համայնքին անդամները, որ առաջին բաժինը Անադոլի կողմն է եւ Գլզիներն է, երկրորդ բաժինը Բոլսո Գետրոնն է, ասենք հիմա մենք ուրենք Շիշտի, Թաբեյոլ եւ այլ գետրոնական թաղամասերը, եւ երրորդ բաժինն այլ շրջաններ, Եշիքյուղ եւ ավելի հերո թաղամասերը։ Ուրեմն առաջին անգամ օրենքը գսեց է անդամները, որ գտնագին առաջին բաժինի մեջ, առաջին բաժինի մեջ գտնվող հիմնարկներուն համար դեկվեալ, այո, դեկվեալ գործածել, եւ ած հիմնարկներուն միայն անդամ տեխնազու գնալ։ Ուրեմն աս քիչմը դժվարություն կատարեց, որովհետեւ գային, որ առաջին բաժինի մեջ թաղական էրող, բայց Եշիքյուղ աբրող։ Ուրեմն աշխարհակրական խնդիրներ եղան, այսինքն այո, ոչ միայն մեր համայնքին համար, մյուս համայնքներուն օգտագործության համայնքներ համար դժվարություն պատճառեց, բայց ասի չփոխվեցավ։ Ուրեմն հիմա մենք անցյալ շաբաթ երկրորդ բաժնի մեջ 8-ը հիմնարկին ընդրություն կատարեցինք, եւ նույն օրը, այսինքն 20-ին
Երրորդ բաժնի մեջ ալ երկու հիմնարկ են ընդրությունը գադարեցինք, Բաքուկյուղ և Եշիկյուղ, իսկ այսօր վեց հիմնարկ են ընդրությունը ունիք, մենք ունիք երկրորդ բաժնի մեջ 25 հիմնարկ, ուրեմն քանի մհատը նույն օրը, այսինքն հավաքվեցան, միասին, ավելի լավ է ընդրողներուն համար, միայն մեկ օրգու կան և վեց հատին համար կգործածեն։ Գիտես, մեզի համար ամենակարևորը, որ այս ընդրությունները ինչ պիտի դան համայնքին։ Ինչ պիտի դան, հիմա 9 տարի է վեր, մենք նոր օրենքը չունեինք, այսինքն ինչպես պիտի լաս ընդրությունը, անոր ցևը հայտնի չէր, պետք էր մենք իբրև հայկական համայնք պատրաստեինք և կառավարության դայինք ասպարիքները, բայց այդպես չեղավ գարդում պատճարներով, պատրաստվեցավ և հունիս ամսին մենք հանդիպեցանք նոր օրենքով, և օրենքը գսեց է մինչև դարվան վերջը պետք է բոլորը գադարվի, ոչ միայն հայկական հիմնարկությունը, բոլորը սելով գրնակ տվարգել, 101 հիմնարկին ընդրությունը պիտի գադարվի մինչև դարվան վերջ, ուրեմն պետք է շատ աջավարենք, գարկմը հիմնարկները առանցին շարժեցին, հիմա վիրկ ձերը 17-ին պիտելլա ընդրությունը, հետո կաշապատ ունինք, 17-ին ունինք, 24-ին ունինք և 25-ին ունինք բեյոլը, ուրեմն մեր համայնքը կիչմա այս օրերն ասան շարժում։ Ես հերույ են գլսեմ, որ գարկ մահամայքներու բարակային շատ մեծ բայքարգա, ինչ է բատճարը ձեր գարձիքով։ Ինչ է, հիմա երկար ժամանակ տաղագանները չպոխվեցան, անշուշտ դեմոկրացին ինչ է, կառավարողները փոխել է, չէ, ուրեմն ըստ տեսակ հույս մգար, երկար ժամանակ սպասեց համայնքները, որ ընդրեն և ընդրվին, փոփոխություն պետք է, երիտասարդները, գիները պետք է նոր բարդականություններ արդեն, և այդպես ալ գլա։ Դուք լավադես եք ընտանուր արմը։ Այո, լավադես եմ, անշուշտ մասնակցողները քիչ են, մենք ուզենք ավելի շատ մեր համայնքը մասնակցի ընդրություններով, հարգավա սոցիոլոգիկ պատճառներ ունի, ադի ուրիշ ադեն գրնա հուսվի, բայց նորենալ կոխենք, այսինքն բանը, ընդանուր պատկերը, քեշ չէ, որովհետև քանի որ առաջին անգամ է, մենք ալ չէինք գիտեր ինչպես պիտի լա, ինչ սևով պիտի գադարվի, ցուցակները և այլը, բայց հիմա ես աս շրջանը քիչ մասնակ, ինչպես ասեմ, պասաժ մնա, անցումային մնա, ճիշտ վիճակը, որովհետև 5 տարվա մեկ անգամ պիտի գադարվի ընդրությունները, ուրեմն ճիշտ ձևում ենք 5 տարի վերջը պիտի տեսնակ, որովհետև հիմա, որ նախաբես դեղական էր ասնդությունները, այսինքն եթե Ֆերիքյուղի հիմնարկն է, Ֆերիքյուղի հիմնարկին շուրջը գտնվող միայն ընդրողները գնդրեին, իսկ հիմա, քանի որ Ֆերիքյուղ հիմնարկը երկրորդ բաժնին մեջն է, բոլոր բնակողները երկրորդ բաժնին մեջ իրավունք ունին մասնակցելու, ուրեմն աս դինամիկին ելույթը մենք 5 տարի վերջը պիտի տեսնենք։ Շատ շնորհակալ եմ ձեզ։